Դուք կներեք, կա միջադեպ, որին ուղիղ առնչվում է թաղապետը։ Ներեցեք, դուք ոստիկան եք, այսինքն դուք կարող եք։ Ուրախ եմ, հաճելի, այսինքն մի րոպե, դուք իրավունք ունեք, այսինքն ոստիկանության գործադուլ իրականացնել, դուռ ջարդել մտնել, բա այսինքն ի՞նչ է նշանակում դա։ Նոր վարչական շրջանի լրատվության պատասխանատու։ Լրատվության պատասխանատու Հովհաննիսյան Գևորգ։ Պարոն Հովհաննիսյան, ասում է Քոչյանի տուզիկներն եք, մեր գործընկերոջը վիրավորել։ Դուք համաձայն եք։ Իհարկե, միանշանակ։ Ինչի՞ հետ եք Ես մեր կուսակցության ցանկացած դիրքորոշման հետ համաձայն եմ։ Այսինքն վիրավորանքին համաձայն Ես Հանրապետություն կուսակցության անդամ եմ, այո։ Դուք ստեղ Քոչյանի տուզիկ եք տեսնում։ Ես հիմա այստեղ տեսնում եմ խուլիգանություն, լրագրություն կոնկրետ չեմ տեսնում։ Կոնկրետ այս պահին, ես այս պահին լրագրություն չեմ տեսնում։ Այսինքն ի՞նչ է նշանակում դուռը բացեք, ներողություն, լսեք, ի՞նչ է նշանակում դուռը բացեք, ջարդեք, մտեք, այսինքն ոստիկանության գործառույթ եք իրական։ Այսինքն դուռը բրթելով բանով բացելը ո՞րն է։ Ի՞նչ է նշանակում դուռը բացել, եթե վարչական շրջանի ղեկավարը չի տալիս հարցազրույց։ Դուք ստեղ Քոչյանի տուզիկ եք տեսնում։ Լսեք, այդ հարցով դիվեք Անի Խաչատրյան, ինքը ասեց, ինքը պատասխանը տվեց, ես էլ հաստատում եմ։ Ես էլ հաստատեցի, վերջացրեցին։ Լսեք, Տիգրան Տեր-Մարգարյանը հարցազրույց Լրագրողներին կպատասխանեմ, սրանից Տիգրան Տեր-Մարգարյանը երբ հարցազրույցին պատրաստ լինի, կպատասխանի։ Հիմա այս պահին մենք այս պահին ոչ մի հարցազրույց չենք տալիս։ Շնորհակալություն։ Իսկ մարդ ծեծելը խուլիգանություն է, թե ոչ թաղապետի կողմից։ Վերջացրեցին։ Հարցում եմ, մարդ ծեծելը խուլիգանություն է։ Կատարեք և ջարդարար թաղապետին դուրս հրավիրեք։ Թող հարցազրույց տա, նա պարտավոր է հանրությանը բացատրություն տալ։